Այսօր Armflix հարթակում Կայսրության թևեր կրիմինալ դրամայի երկրորդ սեզոնի հերթական սերիայի ցուցադրությունն է։ Երեք մայրցամաքում նկարահանված լարված իրադարձություններով, հետաքրքիր սյուժեով, լավագույն դերասանների մասնակցությամբ ֆիլմի շարունակությանը Armflix AM-ում անհամբեր սպասում էին բազմահազար բաժանորդներ։ Ֆիլմի գլխավոր հերոսը Դավիթը, որը կրում է Չոռնի մականուն ու կրիմինալ աշխարհում արդեն մեծ հեղինակություն է վայելում, ձեռք է բերում հավատարիմ ընկերներ ու պայքարում է հանցագործների դեմ, որոնց վրեժը լուծելու է հենց ինքը, կյանքում հաստատելու արդարությունն ու ազնվությունը։ Ռեժիսորն ու պրոդյուսերը Գոռ Վարդանյանն է, տնօրենը Սարգիս Հարությունյանը, սցենարը Գոռ Վարդանյանի, Արտյոմ Բաբայանի, Նորայր Մարտիրոսյանի, օպերատորներ Վրեժ Սահակյան, Արմեն Պետրոսյան, Վաշամ Սաֆրազյան, մոնտաժող Արամ Հարությունյան, հնչյունային ռեժիսոր Սամվել Աբգարյան, Էդգար Այունց։ Դերերում Գոռ Վարդանյան, Կարեն Ավանեսյան, Գիա Գագուա, Սոս Կարապետյան, Մուհամեդարիբ Սուրխաթիլով, Արմեն Մարության, Կարեն Հակոբյան, Խաչիկ Նարգիզյան, Ելենա Վարդանյան, Բազ Օսիպով, Լևոն Ղազարյան, Նորայր Մարտիրոսյան, Ալյոնա Ալեսնիկովիչ, Նիկոլայ Եղիազարյան։ Դերասանական մեծ վարպետությամբ օժտված Կարեն Ավանեսյանն է անդրադարձել հեռուստաֆիլմին։ Дорогие друзья, мои подписчики меня Հարգելի ընկերներ, իմ հետևորդները անընդհատ հարցնում են, թե ինչ է լինելու հետո, ինչպես է զարգանալու սյուժեն, կսպանեն արդյոք Սլավիկ Տաշկենտցուն, ինչպես կորոշվի Չոռնիի ճակատագիրը։ Հարգելի ընկերներ, հավատացեք, չգիտեմ, որովհետև այդ ամենը որոշվում է օրվա ընթացքում։ Այդ ամենի մասին գիտի միայն Գոռ Վարդանյանը։ Զանգեք նրան, գրեք նրան և նա ամեն ինչ կպատմի։ Մի բան ես հաստատ գիտեմ, անսպասելի ու շատ հետաքրքիր վերջաբան է լինելու։ Հարգելի բարեկամներ, հետևեք մեզ և նայեք մեր հեռուստասերիալը, վերջում հետաքրքիր է լինելու։ Вот идут, наконец-таки, второй сезон. Ահա և ընթանում է «Կայսրության թևեր» երկրորդ սեզոնը։ Հիանալի սերիալում ինձ հասել է կրիմինալ հեղինակություն ունեցող Մուհամեդի դերը։ Իմ կինոդերասանական կարիերայի ընթացքում կրիմինալ հեղինակության դերեր շատ են եղել տարբեր ռեժիսորների նկարահանած ֆիլմերում, բայց այն, ինչ Գոռ Վարդանյանը առաջարկեց, ամբողջովին տարբերվում է։ Նա տալիս է այնպիսի առաջադրանք, որ նախկինում չի առաջադրել ոչ մի ռեժիսոր։ Համենայն դեպս հետաքրքիր կերպար է ստացվել։ Շարունակվում են նկարահանումները, աշխատանքները, տեսնենք, թե ինչ դուրս կգա, բայց ինձ թվում է, լինելու է շատ լավ աշխատանք։ Դիտեք յուրաքանչյուր չորեքշաբթի Գոռ Վարդանյանի «Կայսրության թևերը» ֆիլմի շարունակությունն Armflix հարթակում։ Բաժանորդագրվեք։